10-րդ դարի հայ գրողները պարբերաբար դժգոհում էին օսմանյան կամ ցարական գրաքննիչների այսպես կոչված կարմիր թանակից, որը կրճատում կամ աղարտում էր նրանց ստեղծագործությունները։ Խորհրդային շրջանի հայ գրողներին նույնպես մշտապես ուղեկցել է գրաքննիչի ուղղակի կամ անտեսանելի ներկայությունը։ Այս առումով կրճատվել են բազմաթիվ հատվածներ, պարբերություններ, երբեմն նաև ամբողջական բանաստեղծություններ։ Բայց կան նաև արգելված գրքեր, ինչ գրքեր էին արգելվում մեզանում եւ ինչու, եւ արդյոք այդ արգելվածությունը պայմանավորված էր միայն այսպես կոչված չինովնիկական միջամտություններով։ Գրականագետ Հայկ Համբարձումյանի հետ այսօր զուգահեռ կընթերցենք արգելված հայ գրականության առավել ակնառու պատմությունները։ Ողջույն Հայկ։ Բարև Արքմենիկ։ Մի քիչ շատ հեռվից, այսպես եթե չսկսենք միջնադար եկեղեցական միջամտություններ գրքերի մասով, գանք ավելի շատ մեր 10-րդ դարի հայ գրականություն, որտեղ արդեն կար ցարական գրաքննության եւ օսմանյան դաժան գրաքննության ներկայությունը։ Հայտնի է, որ օրինակ նույն Խաչատուր Աբովյանի Վերք Հայաստանին հենց առաջին հրատարակությունը ենթարկվեց բազմաթիվ գրաքննչական միջամտությունների, որոնք հետո հնարավոր եղավ վերականգնել։ Միքայել Նալբանդյանի հրապարակախոսական գործունեությունը գրեթե անհնար է պատկերացնել առանց գրաքննիչների միջամտության։ Այսպես որ լայն հայացքով նայենք, մի փոքր այդ ընթացիկ դժգոհություններից վերանանք, արգելանքը ինչպես էր ազդում գրականության վրա ըստ քեզ։ Արգելանքը իհարկե գիտենք ինչ որ արգելվում է ավելի հետաքրքիր է դառնում Արքմենիկ եւ երկու անունները որ նշեցիր ես այս ընթացքում մտածեցի իհարկե մեզ միշտ թվում է որ արգելվում են գրական ստեղծագործությունները կամ բարոյական էթիկական ինչ որ նորմերով, որոնք ինչ որ ձևով խախտվում են այդ գրական տեքստերում նրանց բովանդակության մեջ կամ քաղաքական գաղափարական այսպես պատճառներով։ Հիմա օրինակ Խաչատուր Աբովյանի դեպքում թերևս ակնհայտ էր, որ այստեղ հայրենասիրական թեման, ընդհանուր գաղափարները, որ հերոսի, նաև հեղինակի ուրեմն միջոցով այդտեղ արտահայտում կարող էին վտանգավոր դիտվել։ Եվ նաև գուցե ընդհանուր այսպես լուսավորչականությունը, նոր գաղափարները ընդհանրապես, որոնք Աբովյանը Վերք Հայաստանի վեպով ներմուծում էր։ Միքայել Նալբանդյանի դեպքում օրինակ ինձ թվում է բացի գաղափարները շատ կարևոր էր նաև հեղինակի անձը։ Այսինքն այս դեպքում ինչ է ասում այս մարդը, ով է ասում, կարևոր ասողը, այո, եւ իհարկե ասելիքի բովանդակությունն էլ կար, բայց առաջին հերթին ենթադրում եմ, որ կարևոր էր հատկապես Միքայել Նալբանդյանի անձը։ Ուրեմն այսպես տեսնում ենք, որ տարբեր ժամանակներում իհարկե տարբեր պատճառներով կարող են այս արգելքներ լինել, բայց ինձ միշտ հետաքրքրել է իսկապես հենց բուն բովանդակային մասը, ինչ պատճառներով է այս արգելքը եղել եւ իհարկե նպաստել է, որպեսզի այս ստեղծագործության շուրջ որոշակի ստեղծագործությունների շուրջ որոշակի ավելի մեծ հետաքրքրություն առաջանա։ Դա կա, տես օրինակ Օսմանյան կայսրությունում այդ գրաքննիչների միջամտությունը, հատկապես Սուլթան Աբդուլհամիդի, օրոք հասնում էր նույնիսկ ծաղելու աստիճանի անհեթեթությունների, գիտես, երևի մեր հերթատողներն էլ գիտեն, H2O բանաձևի արգելում, Հայաստան եւ նմանատիպ այլ բառերի ընդհանրապես արգելումը գրականությունից, բայց մենք սովոր ենք միշտ արգելված գրականությունը եւ այդ արգելանքին մի փոքր այլ աչքով նայել, իմ կարծիքով դա ունի նաեւ դրական կողմ։ Փորձեմ պարզաբանել ասելիքս, որովհետև արգելանքը մշտապես գրաքննիչի ներկայությունը կոնկրետ մեր 10-րդ դարի եւ 20-րդ դարասկզբի գրողներին մղել է անընդհատ փնտրել իրենց բուն գաղափարները ներկայացնելու ստեղծագործական այլ կերպեր։ Կարող են զարտողի ճանապարհներ, զարգացրել երևակայություն ու գուցե ինչ-որ մետաֆորիկ արտահայտության ձևեր, անագրամներ, չգիտեմ, կոդավորումներ։ Այս իհարկե երբեմն նաև ծայրահեղության են հասնում հենց ընթերցողները եւ գրականագիտությունը մասամբ, երբ որ ամեն այսպես արգելված, կրճատված ստեղծագործությունների դեպքում փորձում են այդտեղ այդ կոդերը գտնել։ Հա, ամեն դեպքում գուցե եւ նպաստել է, չգիտեմ, բայց չեն կարող ասել, թե գուցե իր բնական վիճակով ավելի լավը լիներ։ Այստեղ խնդիրը որն է, որ մենք տեսնենք, որ հեղինակը գով ենք նրա երևակայությունը, որ նա կարողացել է այդ արգելանքի պայմաններում այդուհանդերձ ստեղծագործել։ Եվ սա էլ մյուս խնդիրը եւ կրկին եթե գանք ավելի ուշ շրջանի, ասենք հենց սովետական շրջանի դեպքում եւ նաեւ ոչ միայն հայկական, այլև ընդհանուր սովետական գրականության դեպքում իհարկե այս տեսակ արգելված, մկրատված ստեղծագործություն դեպքում երբեմն ինձ թվում է, որ հանիրավի են փնտրվում այս տեսակ ինչ որ արգելանքի արժանի բաներ, որովհետեւ շատ դեպքերում հիմա երևի դուք անդրադառնաս, օրինակ Պարուս Սևակի մարդը Եղիցիլու ժողովածուն, որ գիտենք նրա մայից
դրանից հետո միայն կար լույս տեսավ այն էլ կրճատված վիճակում, եղեցի լույս ժողովածուն զուտ փաստորեն ինչ որ մարդկանց անձնական ինչ որ հաշվեհարդարի պատճառով, այսինքն այստեղ շատ կարևոր է արգելանքի դեպքում ոչ թե գաղափարական բովանդակային ինչ որ բաներ, այլ առաջին հերթին նեղ իրականության։ Մարդը կարող է քննադատը, հրատարակիչ եւ այլն նախանձ ունենալ, ինչ որ անձնական վատ հարաբերություններ ունենալ հեղինակի հետ եւ սա անդրադառնա այդ ստեղծագործության հրատարակության ընթացքին հարցին դեր կանադառնանք, որտեղ արգելվածությունը դրա համար է, նաեւ հաղորդման սկզբում էլ շեշտեցի, արդյոք դա լոկ չինովնիկական միջամտության արդյունք է, պետական ապարատի գործնեության, որովհետև իսկապես նմանատիպ եւ հաճախ նաեւ մեր իրականության դեպքում Հռոմի պապից ավելի կաթոլիկ լինելու։ Նույնը կարող ենք տեսնել Հրանտ Մաթեոսյանի Ահնիձոր ակնարկից հետո ստեղծված այս ամբողջ աղմուկի մեջ։ Հայք մի հետաքրքիր ֆենոմենի մասին կուզեմ խոսել, հատկապես արևմտահայ հատվածին է վերաբերում մեր գրականության, տես, երբ որ խորհրդային իրականության մեջ Բուլգակովի վարպետը եւ Մարգարիտան չէր հրատարակում, խորհրդային երկրում դրսում հրատարակում էին եւ դա մեծ համբավ բերեց գրքին եւ հեղինակին, իհարկե գրքի արժանիքը իր հերթին։ Նույնը վերաբերում է նաեւ օրինակ Բորիս Պաստեռնակի դոկտոր Ժիվագոյին, որը դրսում էլի լույս տեսավ իտալերեն կարծեմ առաջի անգամ եւ դարձավ շատ հռչակավոր վեբ, այսինքն արգելանքի, ահա այս պիտակով դրանք դարձան շատ հռչակավոր վեբեր, Նոբելյան մրցանակ խորհրդային միությունում արգելված էր, հետո Նոբելյան մրցանակ են տալիս։ Այսպիսի մի նրբություն, տես, հայտնի է, որ ահա այդ Օսմանյան կայսրության օրոք այդ գրաքննության պայմաններում հայ գրողները որոշակի տեքստեր ուղղակի չէին կարողանում հրատարակել, հա, որտեղ շատ չափազանց շատ խիստ էր եւ այստեղ մի ուշագրավ բան էլ կա, տես Հակոբ Պարոնյանը հիմնականում ստեղծագործել է սոցիալական երգիծանքի ոլորտում, որովհետեւ ուղղակի քաղաքական տեքստը թեկուզ եւ այդ ընդհանրացումներ, չգիտեմ, մետաֆորներ, սիմվոլներ եւ այլն ուղղակի անհնար էր տպագրել Թուրքիայում, հա, բայց օրինակ տես Երևանդոյանի դեպքում կա քաղաքական երգիծանքը, բայց այդ քաղաքական երգիծանքը տպագրվեց դրսում։ Հիմա այդ նույն գրաքննչական միջամտությունների պատճառով Սիամանթոյի հայորդիներ, Կարմիր լուրեր բարեկամես գրքերը լույս տեսան դրսում, Վարուժանի գրքերը լույս տեսան դրսում։ Այս առումով սա կարելի է նմանեցնել այդ օրինակներին Պաստեռնակի եւ Բուլգակովի եւ կարելի է արդյոք հաշվի առնելով տեղանքը ստեղծվել են Թուրքիայում, բայց տպագրվել են դրսում, սա համարել արգելված գրականություն ընդհանրական առումով։ Կարող ենք իհարկե արգելված գրականություն համարել զուտ տպագրման վայրի փոփոխության հետ կապված, բայց ընդհանուր առմամբ այստեղ ուրիշ հարց է եւ ես քո հարցի մեջ այդ հարցն էլ տեսա, թե գուցե ավելի լավ էր, որ այդպես էր, այսինքն արգելում են եւ սա նպաստում էր այդ ստեղծագործությունների ավելի հանրաճանաչությանը, եթե հատկապես դրսում էին հրատարակվում։ Չեմ կարող ասել, որ այդպես է իհարկե, բայց նաև գուցե ավելի լավ կլիներ, այստեղ կարևորը թե ում էր ուղղված այդ ստեղծագործությունը։ Ուզում էր ցույց տալ Դիցուկ Օսմանյան կայսրությունում վիճակը արևմուտքին, թե ուզում էր հայ ընթերցողի ինչ-որ բան ասել, որ ապրում էր հենց Օսմանյան կայսրությունում։ Դա այս խնդիրը կա եւ այստեղ չեմ կարծում, որ հեղինակները նախընտրում էին անմիջապես արտասահմանում հրատարակվել եւ ինչ-ինչ բաներ այդպես սուր էին գրում, որպեսզի անպայման արգելվեին, հնարավորություն չուներ այդտեղ հրատարակել եւ դրսում հրատարակել, չէ։ Նրանք խոսում էին, բարձրաձայնում էին այն հարցերը, խնդիրները, թեմաները, որոնք այդ պահին իրենց մտահոգում էին եւ այլ է խնդիրը, որ այդ իրականության մեջ ուղղակի անհնար էր դրանք հրատարակվեին։ Այստեղ մի կարևոր հարցադրում էլ անենք եւ շարժվենք առաջ գանք արդեն խորհրդային իրականության գրաքննչական այսպես յուրահատկություններին, տես կատարվեց մի շատ հետաքրքիր բան։ Մենք ունենք մեր գրականության մեջ գրքեր, որոնք ենթարկվել են կրկնակի գրաքննության, հա, երբեմն նույնիսկ գերակի քառակի, ինչու որտեղ տես ստեղծվել են Օսմանյան կայսրությունում արևմտահայ գրականության մեծ մասը, հա, կամ ցարական Ռուսաստանում, հետո գալիս է խորհրդային Հայաստանը, խորհրդային իրականություն եւ ենթադրենք Շիրվանզադեի քաոսը օրինակ գրաքննվել է եւ ցարական գրաքննիչների կողմից եւ խորհրդային, ընդ որում միջամտությունները գրաքննիչների եղել են շատ տարբեր։ Հիմա եթե ասեմ շատ քչերը գիտեմ, որ օրինակ 1896 թվականի առաջին հրատարակության մեջ Քաոս վեպի հստակ ուղերձ կա նաեւ ռուս ազգի հանդեպ, ռուսական այդ եկեղեցու հանդեպ, որը արդեն խորհրդային շրջանի քաոսում չկա եւ այդ օրինակն է շարունակվում տարածվել մինչեւ այսօր։ Հայք, եթե խնդիրը այսպես դնենք, արգելված հայ գրքեր, հա, մենք տեսանք, որ կան մասնավոր դեպքեր, մասնավոր բանաստեղծությունների կրճատումներ, բառեր եւ այլն։ Դա գրաքննիչները, ինչպես ասում են, պարտականություններ անում էին։
ինչն էր հասցնում, որ գիրքը ամբողջապես Չերևան ընդհանրապես արդարացնելի է որևէ կերպ այդ տեսակ մոտեցում։ Իհարկե արդարացնելի չէ որևէ արգելք արվեստի ստեղծագործության նկատմամբ, եթե խորհրդային շրջան են գալիս, ակնհայտ է որ արդարացնելի չէ, եթե հիշենք չեմ, եթե Երիշի Չարենցի գիրք ճանապարհին են արգելել, ակնհայտ է որ դրան հասցնում էր այդ գրքի ամբողջական բովանդակությունը։ Նաև արգելվում էր հեղինակի հետ կապված, եթե հեղինակը թերևս բռնադատված է կամ այդ տեսակ ինչ որ խնդիրներ կան, ամբողջ գիրքը կամ նրա ամբողջ ստեղծագործության վրա տարիներով կարող էր արգելք դրվել եւ մարդիկ գաղտնի կարդային, ինչպես Չարենցի դեպքում է եղել։ Այսինքն այստեղ կարևոր է առաջին հերթին գրքերի դեպքում ոչ թե առանձին ստեղծագործությունները, ուղղակի այդ մարդու նկատմամբ վերաբերմունքը։ Մարդը, եթե, չգիտեմ, հռչակում է ժողովրդի թշնամի, նրա ստեղծագործությունները ինչպես կարող են գրադարաններում լինել։ Սովետական իշխանության տրամաբանությամբ։ Որոշակի նաև միամտություն էլ կա այս ոլորտում այդ գրաքննիչների, իրենց ամբողջ այդ ապարատով հանդերձ, տես օրինակ Չարենցի գիրք ճանապարհին ըստ էության արգելվեց հատկապես պատգամ բանաստեղծության այդ Մեզոստիկոսի պատճառով, ով հայ ժողովուրդ քո միակ փրկությունը քո հավաքական ուժի մեջ է, երբ որ եսի մոդվածներից մեկում անդրադարձել եմ այդ հարցին, այդ գրքում շատ ավելի վտանգավոր բաներ կային, որոնք ըստ էության Չարենցը տեղ հասցրեց, բայց դա այդ Մեզոստիկոսը ծառայեց որպես խայծ, այս առումով սովետական այդ գրաքննությունը արգելանքը գիրք ճանապարհի չէ, կարծում որ չարկատակ խաղաց իրենց հետ եւ մղեց, որ ավելի շատ այդ գաղափարները տարածվեն։ Արգելված գրականության տեսակը կարող է նաեւ դիտմամբ լինել, այսինքն Չարենցինը դիտենք որպես այսպես օրինակ, դիտմամբ անել նման բան, համարվել արգելանքի, այսպես արգելված գրականություն եւ տարածել են գաղափարներն ասելիքը, որը ուզում ես։ Հետաքրքիր դիտարկում է Չարենցի դեպքում հնարավոր է որ իսկապես Չարենցը այդպես կանցներ չէ մտքովեցի բանը լիներ այդ ամենը, բայց ես ուրիշ խնդրի մասին եմ ուզում ասեմ, որ դու ասացի որ շատ ուրիշ գաղափարներ հասավ ընթերցողին, բայց լայն ընթերցողը իմ կարծիքով մինչ օրս էլ դեռևս մնացել է միայն այդ պատգամ բանաստեղծության պատգամի շրջանակներով, այն էլ ոչ ամբողջությամբ եւ ճիշտ ընկալված կարծում եմ։ Գրքի մյուս ուղերձները իմ կարծիքով մեծ մասամբ մնացել են անընթերցելի եւ տարածված եւ քո վերջին շրջանում գրված մի հոդված կարծեմ այս խնդիրների առաջ թե գիրք ճանապարհին ինչպես է պետականության այս կառուցման կայացման խնդիրներին առնչվում եւ թե մենք ինչպես քիչ ենք ընթերցել այդ ամենը։ Տես դու մղեցիր նաեւ մի երևի ոչ միայն մեզ համար, այլ նաեւ բոլորի մի կարևոր ընդհանրացումներ անել, արգելված գրքերի հետ կապված, որ շատ հաճախ երբ որ գիրք ունի արգելված, գրականություն պիտակը, որտեղ համաշխարհային գրականություն շատ գործեր են ընդհանրապես դարերի ընթացքում արգելվել, անգամ կարմիրը եւ սև օրինակ, Ստենդալի։ Եվ հետագա ընթերցումները ցավոք տվյալ գրքի միշտ բերել են ուշադրություն սևեռելու այն կտորի վրա, որի պատճառով դա արգելվել է։ Օրինակ մեր իրականության մեջ էլ եթե նայենք, գիտես կա արգելված գրքեր մատենաշար, կա ասենք Էլիֆ Շաֆակի Ստամբուլի բիճը վեպը, որը հետաքրքիր ավելի լայն ասելիքով գիրք է, բայց ընթերցողը հատկապես սևեռվում է այդտեղ հայկական թեմայի վրա, որտեղ այդ պատճառով Թուրքիայում գիրքը եւ այս դեպքում չարկատակ է խաղում քո ասած հենց ընթերցողի նկատմամբ, որովհետեւ ընթերցողը այդ գիրքը արդեն իր ժամանակի մեջ չի ընթերցում, այլ շարունակում է ընթերցել այն տրամաբանությամբ, այն ժամանակի տրամաբանությամբ, երբ այդ գիրքը արգելվել է եւ գիրքը արժևորվում է միայն այդ պատճառով։ Այք ես իդեպ երբ որ արգելվեց գիրք ճանապարհին Չարենցի, դա հայտնի 1933 թվականի նոյեմբերի 14-ի որոշմամբ է, ՀԿԲԿ կենտկոմի քարտուղարության նոյեմբերի 14-ի որոշմամբ արգելվել է գիրք ճանապարհին, բայց այս արգելվածներից միակ հանրահայտն է։ Իդեպ 8 գիրք է արգելվել այդ որոշմամբ, ես ուզում եմ մի հատված կարդալ այդ որոշումից։ Մենք գիտենք միայն Չարենցի մասին։ Ձևակերպված այսպես հայպետ հրատի արտադրանքի իդեոլոգիական անկայունության մասին եւ վերջին 2 տարում ասում են լույս են տեսել եւ տպագրության համար նախապատրաստվել են այնպիսի գրքեր, ինչպիսիք են Չարենցի գիրք ճանապարհի աշխատությունը, որը պարունակում է հակահեղափոխական տրոցկիստական զրպարտություն կուսակցության դեմ, տրոցկիզմի դեմ կուսակցության մղած պայքար եւ կուսակցության առաջնորդ ընկեր Ստալինի դեմ, մի գիրք, որը թունդ իդեալիստական մեկնաբանում է տալիս Հայաստանի պատմությանը ակնհայտորեն արտահայտելով հայկական մարտնչող նացիոնալիզմը։ Վերցվել է միայն Չարենցի գիրքը, բայց օրինակ,
Երկրորդ կետով հայոց գրականության պատմության քրեստոմատիան, որի մեջ զետեղել են ծայրահեղ շովինիստական ստեղծագործություններ Գամար Քաթիփա, Ռաֆի Շահազիզ եւ ուրիշներ, Տրոցկիստ Վահանյանի նացիոնալ-դեմոկրատական վերջաբան Աբովյանի ոտանավորների ժողովածոյում Եվ իմ ամենահետաքրքիր գիրքը այստեղ որ առանձնացրել եմ Մկրտիչ Արմենի Երևան գիրքը, որը քարոզում է տեղական նացիոնալիզմը եւ կոչ է անում կողմնորոշելով դեպի ֆեոդալական արևելքը։ Մնացածը այլ գրքեր են, տես։ Մնացածի արգելքները կարծես թե հասկանալի է։ Հասկանալի է, ինչով ընդորում դրանք եղել են Տոկը ժամանակի այդ տրոցկիստական եւ այլ մեղադրանքը որ կար եւ պետք է փնտրեին, գտնեին, պիտակավորեին մարդկանց բնականաբար։ Հիմա տես, երբ որ խոսում ենք արգելված հայ գրականություն, արի խոստովանենք, եթե արգելված հայ գրքեր այդպես արտահայտություն օգտագործենք, մենք կհիշենք Գիրք ճանապարհին եւ Եղեցի լույսը կգանք հասնենք մինչեւ Ծաղկած փշալարերը, հա, Գուրգեն Մահարու։ Տես, ասում էինք, որ արգելվածությունը նաեւ լրացուցիչ խթան է ընթերցելու գիրքը։ Ինչու մոռացվեց Մկրտիչ Արմենի Երևան վեպը, ինչու եմ սա մարդիկ կարող են ասեն, դե կարող է լավ գիրք չէր, արգելվեց, հա, մոռացվեց, բայց վերահրատարակությունից հետո այն տեսակ հիացական կարծիքներ եմ լսում գրքի մասին, որ ել դուսուց ինչպես ասում։ Բայց այդ կարծիքները օբյեկտիվ են, սա էլ ուրիշ խնդիր է, որովհետև թե էլի մի բան արգելված էր, այսօր հրատարակվում է։ Դե ամեն դեպքում Երևան վեպն է ըստ իհարկե արժեքավոր է, ես արժեքի մասին չեմ խոսում եւ ոչ միայն պատմական, գրապատմական նշանակություն ունի, այլ իսկապես արժեքավոր ստեղծագործություն է, բայց այսօրվա անդրադարձները, նաեւ հիացմունքները որոշ ինձ կասկածելու հնարավորություն են տալիս, որ նաև ինչ որ այստեղ նորաձևությանը տուրք տալու կամ այդպես, հա, հավաձայն եմ։ Բայց այստեղ ավելի շատ կուզեի կարևորեինք այն հարցը, այդ ցավալի հարցը, որ դրված արգելանքը, արգելված գիրք-պիտակը նաև այս տեսակ ճակատագիր կարող է պայմանավորել գրքի համար։ Ընդհանրապես դե Մկրտիչ Արմենը այսպես ասած անբախտ հեղինակ է, բացի հայտնի Հեղնար աղբյուրից, փաստորեն նրա ստեղծագործությունը շատ քիչ է ընթերցվում եւ ուսումնասիրում եւ վերջերս նաեւ հրատարակվեց մեկ այլ վերահրատարակվեց նրա մեկ այլ ստեղծագործություն Գույնզգույն թագավորությունը, որի էլի շատ հետաքրքիր ստեղծագործություն է, որ կրկին կարող էր արգելվել։ Այնպես որ ինձ թվում է այստեղ Մկրտիչ Արմենի անձի խնդիրը կա եւ նաեւ գրականագիտության ինչ որ չափով անտարբերության հարցը, գրականագիտության դպրոցական դասագրքերի մեջ չմտնելու, չներկայացվելու խնդիր կա այստեղ։ Դե գալցին դասագրքերին, բայց հիմա ընթերցողները օրինակ հասկանում են այն ժամանակ ինչ պատճառով է արգելվել, օրինակ ֆեոդալական արևելք գնալու պատճառով։ Անկամ այդ ձևակերպումը, որը տալիս է այստեղ ծիծաղելի է անկամ։ Այդ մի կարևոր խնդիր անդրադառնանք եւ երևի թե դրանով սա շատ լայն թեմա է ընդհանրապես, կարող ենք շատ ծավալվել, բայց Ես նշեցի, որ կա արգելված գրականության տեսակ, որի արգելվածությունը պայմանավորված է ոչ չինովնիկական միջամտությամբ, այսինքն կա քննադատական միջամտություն եւ ամենազազրելին, հա, իմ կարծիքով, ընթերցողական միջամտություն։ Օրինակ 1910 թվականին Պոլսում լույս տեսավ Լևոնտ Մելոյանի Մայրը վեպը, որը իր ինցեստ թեմաների եւ բարոյական այսպես նորմերի պատճառով այնքան քննադատվեց մամուլում, որ այդ գիրքը կարճ ժամանական գրեթե շրջանառությունից դուրս եկավ, թեպետ 60-ականներին հեղինակը վերահրատարակեց կամ Գուրգեն Մահարու Այրվող այգեստաններ վեպը, որը կարծես թե նորմալ անցավ գրաքննչական բաների միջով, բայց ուղղակի նրա տան դիմաց այրվեց, բնակարանի դռան դիմաց այրվեց ընթերցողների հատկապես վանեցիների կողմից, ինչպես ասում են, դե քննադատական արձագանքներն էլ չասեմ։ Նմանատիպ ճակատագիրեր վերապահված նաև Վարդգես Պետրոսյանի Կրակեշապիկ վեպին, որը կրկին այրվեց արդեն 86-87 թվականների թեմայի պատճառով։ Տես, երբ որ չինովնիկն է արգելում, ընթերցողը գնում է դրան, այդ արգելված գրքին, ինչպես վարվել են դեպքում, որ ընթերցողն ինքն է արգելում գիրքը, սա ինչ է ընդհանրապես։ Թե չինովնիկների եւ թե ընթերցողական արգելքների դեպքում մենք գործ ունենք հասարակության ինչ որ անառողջ տրամադրությունների հետ։ Անհանդուրժողականություն։ Այո, անհանդուրժողականության, գրականության դեր նշանակությունը ճիշտ չընկալելու հետ, որովհետև անկախ նրանից իհարկե այստեղ կարող են վանեցիների համար դիցուկ այրվող այգեստաններում լինեն վիրավորական ինչ որ բաներ, այստեղ կերպարներ լինեն, որոնք ըստ այդ մարդկանց ժամանակակիցների սխալ մեկնաբանված լինեն, պատմական ինչ որ հարցեր կան, ամեն դեպքում դա գեղարվեստական ստեղծագործություն է եւ հեղինակը իրավունք ունի այդ մասին գրելու։ Եթե հրատարակվել է, հրատարակվելու։ Իհարկե, ես ամբողջությամբ չեմ կարող խորանալ, այնտեղ շատ նուրբ հարցեր կան, մարդկանց վիրավորող, պատմությունը գուցե սխալ մեկնաբանող, մեր իրականության համար անընդունելի հարցեր կան, բայց ամեն դեպքում ես որևէ տիպի արգելքներին
դեմ եմ եւ հասարակությունը իր մեջ պետք է այդ հարցերը մարսի եւ ավելի հանդուրժող դառնա իմ կարծիքով։ Եվ մի այսպես գուցե կատեգորիկ հարց, որով եզրափակենք, հա, մեր զրույցը։ Այսօր բնական է թեպետ Միացյալ Նահանգներում օրինակ նահանգներ կան, դպրոցներ, որտեղ որոշ գրքեր արգելված են, օրինակ դպրոցական գրադարաններում, Հայաստանում խոսքի ազատություն է, գրաքննություն չկա եւ գրքերը լույս են տեսնում առանց գրաքննչական միջամտությունների, հնարավոր է լինի արգելված գրականություն մեր օրերում եւ ինչ պետք է լինի, որ արգելվի։ Դե իհարկե հնարավոր է, եթե ենթադրում եմ, որ կոնկրետ իրավիճակներում, եթե պատմական, քաղաքական ինչ-որ հարցեր այնպես մեկնաբանվեն, որոնք հասարակության ինչ-որ շերտերի ուղղակի դուր չգան կամ շատ տարբեր պատճառ, հնարավոր է այրեն կրկին գիրքը, բայց չեմ կարծում, որ պետական միջամտությամբ որևէ տեսակ բան կարող է լինել, որովհետև այստեղ ուրիշ խնդիր կա, նաև անուշադրության խնդիր կա, այսինքն այն ուշադրությունը, որ սովետական շրջանում կար գրքի գրականության նկատմամբ, այսօր չկա։ Մարդը կարող է նույն ինցեստի թեմայով էլ բան գրել, բայց մի 100 հոգի կարդան եւ դա չտարածվի։ Այստեղ էական է, որքանով է այդ գիրքը լայն տարածում գտնում եւ որքանով է հասնում այն մարդկանց, որոնց պետք է չհասներ, օրինակ դպրոցականներին։ Այո։ Այսինքն այս խնդիրն է, եթե գիրքը, այո, եթե ֆիլտր այսպես թե այնպես կա եւ դա ոչ թե արգելք է, այլ ֆիլտր է, որովհետեւ այդ բովանդակությամբ գիրքը այդ տարիքային շերտին հարմար չէ եւ ակնհայտ է, որ պետք է հետեւել, որպեսզի, ասենք, այդ թեմաներով գրքերը չհասնեն այնտեղ։ Թող մեծանա հետո երեխան դառնա ուսանող եւ այլն, ընթերցի, բայց արգելք չկա, ուղղակի դա չտանել, չհասցնել ընթերցողին։ Սա է խնդիրը։ Կարող է այդպես լինել։ Թեև կրկին ես եւ կարծում եմ դու էլ ընդհանրապես որևէ տիպի արգելքներին իհարկե դեմ են գրականության դեպքում եւ պետք է հարգել հեղինակի իրավունքը, արտահայտության ձևը, այլ խնդիրը որ պետք է։ Դեպետ այստեղ հարցել կա, որ շատ հրատարակիչներ ժամանակակից աշխարհում դիտմամբ են ստեղծում այսպես արգելանքի, հա, տպավորություն, դժվար ճանապարհ արդելու տպավորություն, իհարկե PR եւ իրենք հեղինակներն են ձգտում են հատուկ այդպես գրել տարբեր նպատակներում, տարբեր միջավայրերում ընդունվելու համար եւ այլն։ Բայց հուսանք, որպես ամփոփում, որ արգելված գրքեր ապագայում մեզ այլևս չեն սպասվում եւ ընթերցողը դեպի գիրքը, գրականությունը, տվյալ վեպը կգնա ոչ թե արգելանքի պիտակի գայթակղությամբ, այլ հենց գրականության խոսքի գայթակղությամբ։ Այո, հուսանք, իսկապես ամենակարևորը դա է, որպեսզի չկենտրոնանա միայն այդ արգելանքի վրա եւ գիրքը ստեղծագործություն ընթերցի ամբողջությամբ։